տեղա երկրի համար շատ մեծ երազանքն է, այսպես ազատագրված քաչերու գողի վրա լալ, երազանքն էր որոշ կամ եւ համեստա, եւ շատ ուրախ էի, որ ստացվեց եւ երազանքը իրականացա։ Այսօր նվարդ եմ որպես հայերի ներկայանալու ովը մեծ նվարդ եմ հայերնալու։ Կարծեմ, որ իրականչուր երկհամ կամ երկաժիշտ կամ երկիչ հոն է նպազակիլ ու մեկ անգամ պետք է լաս հողի վրա և գործեր ոստը և արձակիլ մարանչուր։